Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Կառավարությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում առաջադրել էր Կամո Սարգսյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կամո Սարգսյան կողմ 65, դեմ 0։ Որոշումն ընդունված է։ Պարոն Սարգսյան, ձեզ հաջողություն ենք մաղթում, համեցեք։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը Կենտրոնական բանկի խորհրդի անդամի պաշտոնում առաջադրել էր Արմեն Քթոյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արմեն Քթոյան կողմ 65, դեմ 0։ Շնորհակալություն։ Որոշումն ընդունված է, հաջողություն ենք մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեզ մի քանի րոպե է անհրաժեշտ, որպեսզի տեխնիկական հարցերը լուծվեն և մենք սկսենք արտահերթ։